Շարադրությունների համադպրոցական մրցույթում հաղթել է 12-ամյա Լևոն Ազիզյանի «Իմ հայրիկը» վերնագրով շարադրությունը։ Էս իմ մասին ա։ Հա, ինքը ուրիշ հեզ չունի։ Այժմ Լևոնը մեզ կներկայացնի մի փոքրիկ հատված իր շարադրությունից։ Եթե ինձ հարցնեն ինչպիսին է իմ հայրիկը, ես կպատասխանեմ, որ նա միջին հասակի, խառնված մազերով, տարօրինակ բեղերով տղամարդ է, բայց դա առաջին հայացքից։ Նրա սովորական արտաքինի տակ քողարկված է շատ յուրահատուկ անձնավորություն։ Անկախ իր որակական հատկանիշներից, հայրս հեղինակություն է։ Երբեք չեմ գտնի ավելի հավատարիմ ընկեր, քան հայրս, որովհետև միայն նա երեսից կարող է ասել իմ թերությունները, իսկ ետևից հսկող է ինձ։ Հաճախ նա ինձ հետ խաղալու ժամանակ չունի, բայց դա երևի նրանից է, որ նա ամբողջ օրը աշխատում է, որպեսզի ես ունենամ անհոգ մանկություն։ Ոչ միայն հայրս։